Շնորհակալություն։ Նախագծի հետ կապված ես իմ մտահոգությունները հարցի տեսքով բարձրացրեցի։ Պարոն Ուդումյան, եւ եւս մեկ անգամ նշում եմ, որ մեզ օդուջրի պես պետք է արտադատական մարմին, որպեսզի պաշտպանի աշխատանքային իրավունքները մեր քաղաքացիների, եւ դա պետք է լինի շատ ուժեղ մարմին։ Այսինքն մենք ստեղծենք այդ մարմինը ոչ միայն նրա համար, որ մենք ստեղծում ենք դա ունենանք, այլ իրականում մեր քաղաքացիները պիտի զգան, որ կա մի մարմին, որը կպաշտպանի այդ իրավունքները։ Հարգելի գործընկերներ, մենք հեղափոխության մասին 2 տարի առհասարակ չենք խոսել։ Մենք առհասարակ հրաժարվել ենք ձեզ հետ կրել հեղափոխության դափնիները, որովհետև այո, մենք գնացել ենք 2 տարբեր ճանապարներով։ Բայց դուք 2 տարի է խոսում եք հեղափոխությունից, խոսում եք մեծամիտ, խոսում եք լկտիաբար եւ փորձում եք մեզ վրա անընդհատ ցեղ շպրտել, հիշեցնել անցյալը։ Հարգելի գործընկերներ, դա ձեզ արդեն պատիվ չի բերում։ Հարգեք ինքներդ ձեր կատարած աշխատանքը։ Հարգեք Նիկոլ Փաշինյանի կատարած աշխատանքը։ Դա շատ կարևոր է, որ ձեր երկարակեցության համար։ Եվ առհասարակ, երբ դուք խոսում եք այստեղ եւ ամաչում եք երրորդ քաղաքական ուժի խորհրդարանի, երրորդ քաղաքական ուժի խմբակցության ղեկավարի համար, նաեւ ամաչեք ձեր խորհրդարանի փոխնախագահի համար։ Եվ այո, դուք պիտի գաք այստեղ եւ ներողություն խնդրեք ժողովրդից, որովհետեւ այսօր ի պատասխան նրան, ի պատասխան մեր առաջարկի, որ մենք ասում ենք մարդիկ փողի կարիք ունեն, տանենք տուն իրենց փող տանք։ Եվ դա օդուջրի պես պետք է 100 000 դրամ, եւ ի պատասխան դրա դուք վերածեցիք այս ամենը ծաղրուծանակի, վերածեցիք կրկեսի եւ վերածեցիք կրվի, որովհետեւ դա էր ձեզ պետք իրականում։ Եթե դա ձեզ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան, ձեր ժամանակը սպառվել է։ Դուք հասակ դրա։ Տիկին Սամսոնյան, ձեր ժամանակը սպառվել է, շնորհակալություն։